մարդկան ստալ մի հարց, ինչու եք նախանձում միմյանց, ինչու եք հոնը հիչ ուրիշի նշատ, մի գուծ է քոմնել մյուսից է շատ, պետ չէ լինել այդ կանականց, բավարարը դիչ ասուս է դրված. Լսեք մարդիկ երկս գրված, կյանքը գնում է անվերադարձ, եկեք սիրենք, լինենք սիրված, թող մեզ դատի միայն Աստված. Լսեք մարդիկ երկս լարված, կյանքը գնում է անվերադարձ, եկեք սիրենք, լինենք սիրված, թող մեզ դատի միայն Աստված. Հավասարված հատ գրպանը վեր է դասված, արդարություն արհամարված, եկեք սիրենք, լինենք սիրված, վեջ չէ լինել արկանդակ։